սա ենթադրում է, որ նաև իրենց կողմից անձեր են գրավված, չեն լինելու, որովհետև տեղեկություններ կան, որ մասնավորապես Հայաստան դաշինքի որոշ պատգամավորներ ակտիվ բանակցում են մեր ձևով շարժման հետ, որպեսզի Ռոբերտ Քոչարյանի կողմից սահուն անցում կատարեն ձեր շարժումը։ Առաջի հարցը վարչապետի թեկնածուի հետ կապված մենք ասել ենք, որ կներկայացնենք քաղաքական կուսակցության, քաղաքական ուժի ստեղծման հայտարարության ժամանակ եւ վստահեցնում ենք մեր հասարակությանը, որ թեկնածուն կլինի ընդունելի եւ շատերը բոլորը կհավանեն նրա թեկնածությունը։ Երկրորդ հարցը, մենք հայտարարել ենք ուժերի հետ նախընտրական որևէ միավորման, ձեր թվարկած ուժերի հետ միավորման չգնալու մասին, բայց չենք ասել, որ այդ ուժերի որևէ ներկայացուցիչի հետ չեն գնա, այսինքն ինչպես հայտարարել ենք միշտ, յուրաքանչյուր պրոֆեսիոնալ, որը ունի մեծ փորձ եւ մաքուր ձեռքեր, կարող է մեզ միանալ եւ շարժվենք առաջ իրար հետ։ Տվյալ ձեր նշած իրավիճակը այս պահին չկա, բայց մենք պատրաստ ենք շատ ուժերի հետ, շատ թիմերի հետ աշխատել, գնալ առաջ եւ տեսնել, եթե կան պրոֆեսիոնալներ, իրենց ներգրավել մեր թիմ։ Իհարկե երկու նախապայմանով, ինչը ես ասեցի։ Պարոն Կարապետյան, շարունակելով նախկինների թեման, դուք գիտեք, որ նախկին իշխանությունները այս իշխանությունների համար կարծես փոքրիկ անձիկ են ծառայում եւ ցանկացած նոր ձևավորվող ուժ, որ ինչ-որ ձևով ախիլացնում է նախկինների հետ, դառնում է քննադատության թիրախ։ Հիմա գործնապես նշեց Քոչարյան դաշինքի կողմից, Քոչարյանի դաշինքի կողմից ինչ-որ մարդկանց հետ համագործակցությունը, ես տեսնում նաև Սերժ Սարգսյանի թիմակիցներ, հենց հիմա ձեր թիմի հետ գերհաղորդացող մարդիկ, որ հենց հիմա ձեր շարքում են, այստեղ ձեր հետևում կամ ձեր կողքը կանգնած, չեք կարծում, որ այս ամենը կարող է վնասել կամ հարվածել ձեր շարժմանը, էլի կթիրախավորեն ձեզ կապելով նախկինների հետ։ Ի դեպ, նմանատիպ գրառում կա, որ էլի մարդիկ էլի մարդիկ անվանում կապել են, եւ ասում են, որ գուցե, չգիտեմ, մարդիկ են հատուկ ուղարկել մեզ դրել, են ձեր մոտ կամ կարող են ուղարկել տարբեր թերություններ դնել, որպեսզի ձեր շարժումը